Հայաստանը արդեն այնքան շատ է զիջել, այլևս զիջելու տեղ չունի։ Այլևս զիջելու տեղ չունի։ Նայեք, իրենք Կիրանցում բավական մեծ տարածքներ հանձնեցին Ադրբեջանին։ Եվ ընդամենը դա երբ եղավ, արդեն ինչքան ժամանակ անցավ։ Ընդամենը երկու շաբաթ առաջ են հաստատել դելիմիտացիայի նորմատիվային փաստաթղթերը։ Չի եղել փաստաթղթեր նորմատիվային, որով դու պետք է դելիմիտացիան անես, բայց այնտեղ հողերը հանձնել են եւ հայտարարել են, որ արդեն դելիմիտացիան արել են։ Սա արդեն եւս մի քրեական գործ է, որը Նիկոլ Փաշինյանը շարունակել է։ Դու առանց փաստաթղթերի, առանց քարտեզների արել ես դելիմիտացիա։ Հիմա այս հարցի ընդհանրապես նման հարցեր ուղղակի չեն կարող սենց կտոր-կտոր լուծվել։ Ընդհանուր մոտեցումը պետք է որոշվի, հստակեցվի եւ ընդհանուր մոտեցման մեջ այդ բան, սենց ամբողջական որոշումը պետք է թղթի վրա դրվի եւ միայն վերջնական դառնալու հետո պրակտիկ հողի վրա պետք է անես։ Տիգրանաշեն չի կարող ինքը անցնել Ադրբեջանին, ուղղակի բացառվում է։ Ես չեմ զարմանա, որ մեր գազամբուխը հայտնվի իրենց տիրապետության տակ, մեր հիմնական մայրուղու դեպի Վրաստան գնացող ինչ որ հատվածներ եւս հայտնեն իրենց վերահսկողության տակ։ Այդ պատճառով ինձ օր առաջ պետք է ուղղակի ազատվել սրանցից։